Բացի այս մեթոդից, գործիքային միջամտությունից, ժամանակակից էսթետիկ գինեկոլոգիայում կան այլ մեթոդներ, որոնք կիրառվում են։ Իհարկե իմ այսպես ասած ֆավորիտը Մոնալիզա թաչն է միանշանակ, բայց որպեսզի մեր կանայք ճիշտ պատկերացնեն, որ մենք տիրապետում ենք եւ Հայաստանի Հանրապետությունում կան բոլոր այդ մեթոդները, ասեմ, որ նաեւ այո, ինտիմ զոնայի ինյեկցիաներն են շատ ընդունված եւ իրականացնում են տարբեր ֆունկցիաներ, սկսած ուրեմն միզուկի շրջանի ինյեկցիաներից, որը որ նույն կերպ անմիզապահությանը, խնդրի լուծմանը նպաստում է, վերջացրած, այ որ դուք ասում եք գունաբացման վերաբերյալ, կան հատուկ ինտիմ զոնայի, այսպես ասած, պիլինգներ եւ դրանով իրականացվում է նույնպես միջամտություն։ Սա էլ որպեսզի մեր պացիենտները իմանան, որ եթե ենթադրենք ինչ որ հակացուցում կա ապարատային միջամտության, ապա կարող ենք առաջարկել նաև մեկ այլ տարբերակ։